Նոր 2017 թվականը թող խաղաղության տարի լինի սպորտի լեզվով։ Վեճերը լինեն միայն մրցավեճեր, մարտերը կոտե մարտեր, թող կրակը հերթնչի միայն հրաձգության մրցաշարում, թող զինվորներն ընկնեն միայն շախմատային խաղատախտակին, հակառակորդը լինի գորգում կամ ռինգում, հաղթելու ստարցյալ քոչարի պարենք, բայց ոչ ռազմի, այլ մարզադաշտում, հերոսի կոչում շնորվի չեմպիոնին։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։